Լոռու մարզի Լեջան գյուղում, որ մոտ 1000 բնակիչ ունի, բոլորը անգամ գյուղապետը ծայրահեղ ծանր են համարում գյուղի վիճակը։ Մեր Լեջանը աղքատա։ Ծայրահեղ վիճակա կարելի ասել։ Էնա ժողովրդը միրած վիճակում է։ Միրած վիճակում։ Մեր գյուղի վիճակը իսկ պահին բավականին վատ է։ Ժամանակին զարգացած գյուղատնտեսություն ունեցած գյուղում այսօր որևէ դրական բան չեն նշում։ Գյուղապետ Արմեն Մկրչյանն ասում է, գյուղում ոչ գազ կա, ոչ ջուր, աղբը գյուղից հանելը մեծ հոգս է։ Գյուղապետարանի, դպրոցի, մանկապարտեզի շենքերն ու գյուղամիջյան ճանապարհներն անմխիթար վիճակում են, գյուղմթերքի իրացման կամ վերամշակման հնարավորություններ չկան, գյուղացիներն էլ հողից երես են թեքել։ Գումար չունենք, որ հողերը բեջարենք, հողերը մենակ մնում է բան, խոթարքի։ Ուժներս չի պատմ, եկամուտ չունենք, որ ասենք, թե հողերը վարել տանք, ցանել տանք, ծնձել տանք, տենց մնում է խոթարք։ Հիմա ես ծարբա այս սեզոնին, որտեղի փողը ստեղծենք, կաթենք անձնում 110 դրամով, հաճելի է մի լիտրը կաթը, մի պաչկա լուցկի է։ Հավիրցուն ասենք, ոնց որ կենսական ապրելու միջոցա չէ, բայց իրանք են գինը դնում, ասենք առևտրականները գալիս են ստիպված 60 դրամ էր 50 են սարքի։ Հիմա 40 մաշին է լալու։ Հա։ Դե իմացեք, տեսեք ինչքան վատ ստիպված ենք։ Իմամուսինն է տղասի, աշխատանք չկա, գնացել են Ռուսաստան։ Գեղացու ամեն բանը էժանա, այս պետության բանը խիաթանք։ Մի լիտր կաթը մի ջերմուկի գինել չի, դու ձայնագրի, ես ահու վաղ չունեմ, իմը մկրատի պես դուզնա, ինչքան կարաս ձայնագրի, որ ճիշտն եմ ասում, մարդուն գրմեն առաջի թերթին, հարգմեն առաջի հերթին, մեզ մուտել չկա այդ։ Լեջանցի 14-ամյա Սամվելը երազում է, որ գյուղի իրենց տանը խմելու ջուր լինի ու ստիպված չլինի օրական մի քանի անգամ մոտ 1 կիլոմետր ճանապարհ անցնել խմելու ջուր տանելու համար։ Ինչ կուզեն այս փոխվերես գյուղում։ Որ ջուր ունենայինք։ Ուել ոչ մի բան։ Որ չկայինք, հասնեինք այդտեղ։ Հիմա որ մեծանաս, ինչ կանես, այդտեղ այս գյուղում կապրես, թե ուզում ես գնաս այդ գյուղ։ Ուզում եմ գնամ։ Ո՞ր ես ուզում գնալ։ Քաղաք։ Գյուղը լավ չի։ Գետի ջուր ենք օգտագործում, մեկ ճավելավ ապրելակերպ։ Ջրի աման, այս ջրի տակն է։ Էս խմում եք այս ջուրը։ Չենք խմում, բայց դե օգտագործում ենք։ Մենք վերևից բերեմ ամբողջ։ Լողանը մեկ աման ենք լվանում, որ ճաշի, պատահական ճաշ ենք օգտագործում, որ մի քիչ պարզանում է։ Օգտագործել եմ ջրի ամանը, դատարկա տակի նստված քսենց, ահա։ Բայց երբ է դզվելու այս երկիրը։ Երբ որ խազեին է, ուղղվի ու փոխվի։ Սերժը մեր մասին ինչ ա մտածում։ Էլ ոչ գյուղապետը, ոչ պատգամավորը, ոչ նախագահը, ոչ մեկը մեզ ապագա չի ցավդ տանեմ։ Լեջանցիները շեշտում են, որ անցած խորհրդարանական ընտրություններին շատերը քվարկել են առանց հավատալու, որ ինչ-որ բան կփոխվի իրենց կյանքում։ Տարապետյան եմ անտերել, բայց մեջին ինչ կա, ուր ա, համի հետ պատգամավորն ուր ա, հեչ կերեսը տեղ հատել չեմ, գյուղապետին լսելով, հարգելով գնացել եմ անտերել եմ, բայց մի ուր այդ պատգամավորը, կա, հսկի ես տեղ հատ չեմ, հսկի չեմ ճանաչում։ Մեկը ոչինչ չի լինի, նախ մեզ պարտադրում են, որ անպայման ընտրեք, ժողովրդը ոնց որ կոպիտ ասած ոչխարի նման են, որ կողմը ասենք շրջում են, գնում են ժողովրդնի շատ, ցավալի վիճակա։ Բոլորն էլ շրջվում են, խափվում են այդ մի քանի դրամի, չեն մտածում, որ ասենք հետևանքներն ինչ կլինի։ Ճանաչեմ,